ճան դետարգով նախագահ, Հայաստանի Հանրապետության դետարգով վարչապետ, Արցախի Հանրապետության դետարգով նախագահ, դեպարտեշ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի դետարգով նախագահ, արգաժան դեսպաններ, Հայաստանի խորհրդարանի ներկայիս և տարբեր տարիների սիրելի պատգամավորներ, թանկագին հյուրեր, ներկաներ. Այս տարի մենք տոնում ենք Հայաստան կախ պետականության վերականգնման, Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի կազմավորման և Հայաստանում խորհրդարանական կառավարման համակարգի հաստատման 100-երորդ տարեդարձերը։ Ժողովրդի ազատ կամքի արտահայտման և պետական կառավարման համակարգի զարգացման ասպարեզում մեզ համար դար է փոխվում։ Խորհրդարանական կառավարման ուղին մենք ընտրեցինք 1918 թվականի մայիսյան հաղթանակից անմիջապես հետո, ծանր և քաոսային մի ժամանակաշրջանում։ Հայությունը հանդես բերելով իրավական բացառապես գիտակցություն, ընդունեց իր քաղաքական պատմության շրջադարձային որոշումներից մեկը։ Գոյություն ունեցող ազգային քաղաքական իրողությունների հիման վրա ձևավորեց Հայաստանի խորհուրդը, որը իր անդրանիկ միսը գումարեց 1918 թվականի օգոստոսի 1-ին։ Կազմված լինելով հիմնական քաղաքական ուժերի և ազգությունների ներկայացուցիչներից, նա դարձավ հայոց առաջին խորհրդարանը։ Գործնայության հազիվ 1 տարիների ընթացքում սովի և համաճարակների դժվարին ամիսներին այն ընդունեց 100-ից ավել օրենք և օրենսդրական ակտ։ Գործելով պետական իշխանության մարմինների դերևս ձևավորված չլինելու պայմաններում, իր հանձնաժողովների միջոցով հաճախ կատարեց նաև գործադիր իշխանության աշխատանքը։ Հայաստանի խորհուրդը բացառիկ դեր ունեցավ ազգային օրենսդրության մշակման, դատական համակարգի ձևավորման, Հայաստանի պետական ու հասարակական կյանքի կազմակերպման գործում, ինչպես նաև մշակեց միանգամայն ժողովրդավարական ընտրական օրենք և 1919 թվականի ամռանը կազմակերպեց նոր խորհրդարանի ընտրությունները։ Պետական ու քաղաքական պայմանների բերումով ցավալիորեն կարճ եղավ Հայաստանի պարլամենտարիզմի հաստատման առաջին շրջանը։ Այնուամենայնիվ ընդունվեցին ավելի քան 300 օրենքներ և իրավական փաստաթղթեր, հարյուրավոր հրահանգներ և որոշումներ, ստեղծվեցին խորհրդարանական ժողովրդավարության ավանդույթներ և ձևավորվեց քաղաքական կառավարման մշակույթ։ Բարդ էր նաև խորհրդարանական ղեկավարման երկրորդ շրջանը, երբ խորհրդային Հայաստանի Գերագույն խորհուրդը գործում էր պետական կառավարման միակ ուսակցական համակարգի պայմաններում։ Սակայն հսկայական աշխատանք կատարվեց խորհրդային իրավակարգին համապատասխանող, բայց Հայաստանի պայմանները ճիշտ արտացոլող օրենսդրության ստեղծման և իրավական հարաբերությունների կարգավորման ասպարեզում։ Լինելով իրապես ներկայացական մարմիններ, որոնց կազմում ընդգրկված էին հասարակության բոլոր շերտերը, Հայաստանի խորհրդարանի համագումարը, խորհրդերի համագումարը և ապա Գերագույն խորհուրդը 7 տասնամյակ շարունակ հսկայական դեր ունեցան Հայաստանի տնտեսության, կրթության, գիտության ու մշակույթի զարգացման օրենսդրական ապահովման գործում։ Անկախ ժամանակներից Հայաստանի խորհրդարանը միշտ եղավ հայ ժողովրդի շահերի և ձգտումների արտահայտիչը։ Դա հստակ դրսևորվեց հատկապես Ղարաբաղյան շարժման ընթացքում, երբ 11-րդ գումարման Գերագույն խորհուրդը բացահայտ հակամարտության մեջ մտավ միութենական իշխանությունների հետ։ Գերագույն խորհուրդը ընդունեց 1988 թվականի հուլիսի 15-ի և 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայտնի որոշումները, որոնցով Հայաստանը իրավական հիմնավորում տվեց արցախահայության պայքարին։ Նույն Գերագույն խորհուրդն էր, որ 1988-ի նոյեմբերի 24-ի անավարտ մնացած նիստում
դրեց անկախության առաջի հիմնակարը, հայտարելով, որ Հայաստանում այսուհետ գործում են միայն հայկական ԽՍՀՄ Գերագույն Խորհրդի հավանություն արժանացած օրենքները։ Իսկ հաջորդ տարի 1918 թվականի հայիսի 28-ը ճանաչեց հայկական պետականության վերականգնման օր։ Այս ամենը վկայում էր, որ Հայաստանը ոտք է դնում ներկայացական ժողովրդավարության զարգացման երրորդ շրջափուլ։ Հարգելի ներկաներ, Հայոց պետականության վերականգնման և Արցախյան ազատամարտի դժվարին տարիներին երկրի ժողովրդավարացման, տնտեսական հարաբերությունների նոր մոդելի ստեղծման և բոլորովին նոր իրավակարգ կառուցելու Անդրանիկ քայլերի ոչ ծանրությունը բաժին ընկավ 1990 թվականին առաջի անգամ ժողովրդավարական ընտրությունների միջոցով ձևավորված Գերագույն Խորհրդին։ Այդ խորհրդարանը ընդունեց Հայաստանի անկախության հռչակագիրը, կազմակերպեց 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեն և Հայաստանը հռչակեց անկախ պետություն, ձեռնարկեց Հայաստանի ազգային օրենսդրության մշակումը ու առաջի միջպետական պայմանագրերի կնքումը։ Այդպես սկսվեց Հայաստանում պարլամենտարիզմի զարգացման երրորդ շրջանը։ Ցավոք, խորհրդարանը ունեցավ նաև կորուստներ։ Արցախյան ազատամարտում ընկան Վիգեն Շիրինյանը և Սամվել Շահմուրադյանը, իսկ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության ժամանակ զոհվեցին խորհրդարանի նախագահ Կարեն Դեմիրճյանը, փոխնախագահ և Արմենակ Արմենակյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Վազգեն Սարգսյանը և նախարար Լեոնարդ Պետրոսյանը։ Եկեք մեկ րոպե լռությամբ արգենք մեր ընկերների հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, 1990 թվականին Հայաստանում սկսվեց խորհրդանական կառավարման համակարգի զարգացման երրորդ փուլը, որը շարունակվում է առ այսօր։ Այդ օրերից ի վեր Հայոց խորհրդարանի պատմությունը դարձավ երրորդ հանրապետության հռչակման, կայացման և զարգացման պատմություն։ Այսօր Հայաստանի խորհրդարանը մեզ առաջնորդում է ինքնիշան ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն կառուցելու ճանապարհով։ Անցած հարյուրամյակը ապացուցեց, որ ներկայացական ժողովրդավարությունը արտահայտել է հայ ժողովրդի ազատ կամքը, անհատի իրավունքները, հայության, ազգային և պետական շահերը։ Այսինքն այն լիովին համապատասխանում է մեր ազգային հոգեբանությանը և մտածողությանը։ Այո, մենք որպես հասարակություն իսկապես կարողանում ենք պատվիրել և արդյունքներ պահանջել։ Մենք իսկապես կարողանում ենք բանավիճել և լուծումներ գտնել, մշակել հանրային կյանք ու օրդող օրենքներ և կյանքի կոչել դրանք։ 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին հայ ժողովուրդը և Հայաստանի իշխանությունները աշխարհին ևս մեկ անգամ ցույց տվեցին հանդուրժողականության և երկիրը ավելորդ ցնցումներին չտանելու բացառիկ օրինակներ։ Խաղաղ ցույցերի արդյունքում հրաժարական տվեց երկրի վարչապետը, խորհրդարանը ընտրեց նոր վարչապետ, հաստատեց կառավարության ծրագիրը և կյանքը վերադարձավ բնական անդուն։ Սակայն վերջին շաբաթներին Հայաստանի մեր քաղաքական կյանքը կրկին արեկոծվում է և ցավոք յուրաքանչյուր ցնցմանը հաջորդում է մյուսը՝ վերացնելով հասարակությանը։ Սիրելի բարեկամներ, մենք ուղղակի իրավունք ունենք բաժանարար գծել մեր և մեր միջև։ Հայկական պարլամենտարիզմի հարյուրամյա ընթացքի հիմնական դասը միասնությունն է, միշտ դեպի առաջ նայելը ու կյանքի բոլոր շրջապատներում ուժերը համադրելն է։ Համոզված եմ, որ բոլոր մտքերն ու գաղափարները քննարկելու լավագույն վայրը մեր երկրի քաղաքական հարթակն է՝ Հայաստանի Հանրապետության խորհրդարանը։ Ուստի պետք է հավաքվենք այստեղ, ամեն ինչ ծանելու թեթև անենք և հարցերը լուծենք
համաձայնությամբ կոնսենսուսի հասնելու միջոցով, ինչպես ընդունված է քաղաքակիրթ աշխարհում։ Սիրելի հայրենակիցներ, պետքի շնորհում եմ բոլորիս Հայաստանի խորհրդանի հիմնադրման 1 դարյա ողերանի արդյունքը։ Մաղթում եմ, որ նորանոր հաջողությունների ու ձեռքբերումների հասնենք Հայաստանում ու Արցախում խորհրդանական ժողովրդավարության հետագա ամրապնդման ճանապարհին։ Շնորհակալություն։